Քինտո, նրան խնդրում եմ ձեր տեսակետը ներկայացնել այժմ Արցախում իրավիճակի մասին եւ հանրահավաքը ինչպես առաջացավ գաղափար հավաքվել կառավարության դիմաց։ Ստիպում են։ Այսինքն գաղափար չառաջացավ, անելանելի վիճակ է, այս վիճակից միայն մի ելք կա։ Հիմա ասում են այստեղ այս շենքում անվտանգության խորհրդի նիստ է, հարկավոր է փակել բոլոր մուտքերը, գերի վերցնել այստեղ գտնվողներին, ովքեր մտածում են, որ իրենք կարող են մեր անվտանգությունը ապահովել, իսկ մեր անվտանգությունը նշանակում է նաև Արցախ հայերի անվտանգությունը, որտեղ հայը հայ է, ինձ համար նշանակություն չունի ինքը որտեղ է գտնվում։ Եվ այստեղ գերի վերցրածնելի ստիպել, ճանաչել Արցախը անկախ, հետո միացնել Հայաստանին և երրորդ քայլով ամբողջ սահմանով մտնել Արցախի ժողովրդին սատարելու։ Պատերազմ, ուրեմն գնում ենք պատերազմ։ Ովքեր վախենում են պատերազմից, թող չգան։ Մենք մեր որդիներին տվել ենք, մենք կգնանք պատերազմի։ Թող իրենց զավակներին պահեն իրենց ներքնակների տակ։ Այդ պատերազմը, եթե Արցախցու համար է, եթե հիմա այնտեղ հիմա 11 տարեկան երեխա է զոհվում, դուք մտածեք ձեր երեխան պաշտպանված է։ Եվ եթե դու երեխայի ուրիշ երեխայի տերը չես, Աստված քեզ էլ է վաղը պատժելու։ Սա հայ ազգի պատերազմ է եւ բոլորը սպարտավոր են կանգնելու։ Ինչքան կարելի է թաքնվել պատերազմից վախենալու հետևում, կեղծ խաղաղության քողի հետևում եւ այսպես փուրը տալ 120,000 քո ազգակցի։ Ուրիշ ելք չունենք մենք, մեզ ելք չեն թողել։ Ալիևը գալիս է իր եղբոր օգնության, Նիկոլին օգնության, մենք էլ ուրեմն միջար ունենք։ Նիկոլը պիտի հեռանա Հայաստանից։ Այս կառավարությունը հիմա պետք է մինչև երեկո մենք վերցնենք շրջափակման մեջ եւ ստիպենք որ ընդունել որոշում։ Անջատում հանուն փրկության եւ միացում հանուն փրկության։ Սա է մեր ճանապարհը։ Ես լսեցի նաեւ որ դուք ուսուցիչներին հորդորում էիք գալ կառավարության, ուսուցիչները հայասպետի ուսուցիչներ։ Այո, հայասպետի եւ ուսուցիչները եւ աշխատակիցները բոլորը ինձ հարցնում են ինչ անել։ Ես ասում եմ, ես ինքնում եմ հրապարակ։ Եթե տանը նստել մտահոգվել, այլևս ելք չի։ Այդ կեղծ մտահոգությունը տանը նստում եք, ասում եք դե մեզ այն ինչ եք ախված։ Իշխանությունը, ես ասում եմ, իշխանությունը պետք է ստիպել, ասում են իշխանությունն ով է, իշխանությունը ժողովուրդն է։ Երբ որ կգիտակցի, որ ինքը իշխանությունն է, ամեն ինչ տեղը կընկնի։ Այս ընտրությունները ցույց տվեցին, որ Երևանը մերժել է Նիկոլին։ Հետևաբար հիմա Երևանցին պիտի գա եւ տեր կանգնի։ Նիկոլ օգնության կանչեց Ալիևին։ Այս ամեն ինչը նրա համար է, որ ինքը իր թեկնածուին դնի Երևանի գլխին։ Հիմա Երևանցին պիտի գա եւ իր ընտրությանը դեր կանգնի։ Իսկ եթե արտահերտ ընտրություններ լինեն, նախ կարծում եմ օրենսդրությունը դա թույլ չի տալիս, մի քիչ որքանով որ ես գիտեմ, երկրորդը ինքը ամեն ինչ արտահերտ ընտրություններ ընդհակառակը լրիվ կջնջեն իրենց, հետևաբար ինքը ամեն ինչ անելու է այս ընտրություններով անցնելու։ Ինքը հիմա քվեաթերթիկների վերահաշվարկի անում, Ալիևին էլ կանչել է օգնության, բարձ շատ հստակ քայլեր են։ Հիմա մենք էլ պիտի հստակեցնենք մեր քայլերը, ուրիշ ելք չունենք։